Դերասանուհի Անի Երանյանն օրերս Instagram-ի իր IG story հատվածում որհետ արխիվային լուսանկար էր հրապարակել, շնորհավորելով նրա տարեդարձը։ Սակայն շատերը չգիտեն, որ Անին տևական ժամանակ էր ինչ նեղացած էր իր հորից։ Հիշեցնենք, որ Անի ծնողները ամուսնալուծվել են դեռ վաղ տարիքում։ Քչերը գիտեն, որ դերասանուհին ապրել և մեծացել է մորական տատիկի և պապիկի տանը, շատ ժամանակ անցկացնելով նաև հորական տատիկի հետ։ Անի խոստովանել է, որ մանուկ հասակում շատ էր նեղանում հորից, ով իրենից բավականին հեռու էր և նոր ընտանիք ուներ։ Դերասանուհին թեև խոստովանել է, որ շատ է սիրում եղբորն ու շատ կապված է նրա հետ, սակայն կա ժամանակ, երբ շատ էր խանդում նրան։ Ինձ թվում էր, հայրս այլևս ինձ չի սիրելու, քանի որ կա երեխա, որն իր հետ է մեծանալու, անկեղծացել էր դերասանուհին։